Hai, John. Ընդհանրապես, որպես անհատ հայրականության մեջ ամեն մեկը անելիք ունի։ Իսկ որպես հավաքականություն ավելի շատ անելիք ունի։ Որպես հայ հողի տեր լինելու հանգամանք ամեն մեկը մեր դրսևորվելիք կերպ ունի։ Եվ այս կերպի մեջ մեր մի միտքը, գործը նույնը պիտի լինի։ Եվ այս գործի մեջ անելիքներն են նույնը։ Ինպաս իշա հայրականության հայ ժողովրդի։ Աշխարհասյուր հայությունը դարձավ մի ամբողջություն, երբ նպատակադրվեցին երկիր, հայրենիք, գաղափարը ընդհանրացնել, դարձնել բոլորին համայնական առօրյան։ Եվ այսօր էլ այս հրամայականը առավել քան երբևէ ընդունելի է ու կարև է։ Այսօր էլ համասյուր հայությամբ հայրենիքի մեջ ավելի շատ կազմավորվելու, միավորվելու կարիք ունի։ Եվ այս միավորությամբ ամեն մեկս մեր դրսևորվելիք ընթացքում ունի։ Իսկ այս միասնության մեջ ամենաշատը միասնական աղոթքի կարիք ունի։ Ուստի կխնդրեմ, որ բոլորս միասնաբար մեկ դարձած մի միասնությամբ կարող լինենք միացնել մեր ձայնը երկինք բարձրացնելու, ընդհանրապես մեր խնդրանքը մեկ դարձնելու և դեպի երկինք առաքելու։ Ուստի մեկ Աստծո աղոթելու, բոլորս միասնանում ենք, մեկ հայրենիքի պայքարելու, բոլորս միանում ենք։